Պարոն Հայապետյան, ինչ որոշում կայացրեց դատարանը։ Դատարանը մերժեց մեր միջնորդությունը։ Մերժեց, միջնորդությունը մերժեց։ Հիմնավորումը դեռ չեն ներկայացրել, իսկ թվում է հիմնավորում չի էլ կարող լինել ամենայն հավանականությամբ, հետևյալ լագոզված նախադասությունը պետք է լինի, որ դատարանը գտավ գրավի կիրառումը այս պահին աննպատակահարմար, որ գրավը չի կարող ծառայել իր նպատակներին, այսինքն պատշաճ վարքագիծ ապահովել Եղնուկյանի համար։ Ինձ թվում է այդպես պետք է լինի։ Ես ցանկանում եմ Եղնուկյանի հայտարարությունը հրապարակել։ Պարոն Եղնուկյանը պաստորեն Վագվանից հացադուլ է հայտարարում, անժամկետ հացադուլ է հայտարարում, և հացադուլը հայտարարելու հետ կապված 4-3 կետեր նա նախատեսել, այսօր 4-րդ կետը ավելացավ, ուրեմն առաջինը, որ նման անհեթեթ անհիմն մեգադրանքով իրեն մեգադրանք են առաջադրել, երկրորդ, որ գրավը հավտորեն այսօր մերժվեց, անգամ եթե մեգադրանքը ինչ-որ առումով կարելի էր հասկանալ, բայց գրավի չկիրառելը ավելի քան անհասկանալի էր, այսինքն կարող էին մեգադրել, նախաքննություն անել, բայց գրավը ոչ մի դեպքում չէր խանգարի։ Երրորդ կետով նա գտնում է, որ իշխանություններն իր նկատմամբ անմարդկային վերաբերմունք են դրսևորում, ընդհուպ իր բարերով մինչև խոշտանգման հասնող մակարդակի, նա դա հիմնավորում է, որ իր ընտանիքի անդամների հետ, իր անչափահաս երեխաների հետ, հիվանդ մոր հետ, 83 տարեկան եղբոր, կնոջ և իր 3 երեխաները մեկնեցին, 2 երեխաները մեկնել են ուսման և հնարավորություն չընձեռնվեց անգամ մեկ անգամ շատ կարճ ժամանակով, որպեսզի Եղնուկյանը կարողանա տեսակցել իր հարազատներին, և ինքը սա դիտում է որպես անմարդկային վերաբերմունք և ընդգծված իշխանությունների կողմից վերաբերմունք իր անձի նկատմամբ, և չորրորդը, որ Եղություն պարոն Հարապետյան, հիմա Եղնուկյանին են տեղափոխում, ցուցադրենք այդ Ահա, տեղափոխվեց ազգային անվտանգության ծառայության մեկուսարան Կարո Եղնուկյանը, և շարունակենք զրույցը փաստաբանի հետ, և չորրորդ կետին էիք։ Չորրորդ կետը այսօր փաստորեն Կարո Եղնուկյանը լինելով ԱՄՆ քաղաքացի, իրեն հնարավորություն չտրվեց, որպեսզի ԱՄՆ կառավարության կողմից ըստ իր կարծիքով երաշխավորագիր նամակը և միջնորդությունը հասնի դատարան, դատական լիստը չհետաձգվեց և իրեն հնարավորություն չտրվեց, որպիսի ԱՄՆ դեսպանատնից համապատասխան հայտարարությունն ու երաշխավորությունը հասնի դատարան։ Այս 4 պահանջներով ինքը անժամկետ հացադուլ է հայտարարում։ Այսինքն ինքը տեղեկություն ունի, որ բացի հյուպատոսի ցանկությունը մասնակցել դատական նիստին, նաև կա երաշխավորագիր իր մասով, հա, պարոն Հայրապետյան։ Ինքը, պարոն Եղնուկյանը այսօր դատական նիստում ընթերցեց դեսպանի նամակը ուղղված իրեն, որտեղ դեսպանը դատապարտել էր իր նախնական կալանքը, և դատարանն էլ իր կողմից հրապարակեց, որ հյուպատոսը միջնորդություն է ներկայացրել, իսկ Եղնուկյանը 2 նամակով դիմել էր դեսպանին, և դեսպանը չէր մերժել, հետևաբար, և քանի որ պետք է դեսպանատան հյուպատոսը ներկայանար, հավանաբար նա իր հետ պետք է նաև միջնորդություն կամ երաշխավորություն բերեր, քանի որ այդպիսի մերժում Եղնուկյանը չէր ստացել, դրա համար պարոն Եղնուկյանը մտածում էր, որ այո, դեսպանատունը պետք է երաշխավորություն և միջնորդություն ներկայացներ դատարան, և իր այդ միջնորդությունը պաստորեն դատարանը անհիմն կերպով կրկին մերժեց։ Եվ պարոն Հայրապետյան, պաստորեն, երբ կար ավելի քան 1 միլիոն դոլարի գրավի մասին և նաև պատգամավորների երաշխավորագրեր, նաև այլ գործիչների, նախկին օմբուդսմենների, այս հանգամանքները հաշվի առնելով, դու կարող ես ասել, որ այսօր քաղաքական որոշում կայացրեց դատարանը։ Գիտեք, դատարանը, այն որ Եղնուկյանի նկատմամբ արդեն կալանքը երկարացվել էր, քաղաքական որոշում էր, և նման պայմաններում, երբ քննիչը չմատնանշեց որևէ մեկ հանգամանք, և ասում են, որ Եղնուկյանը պետք է նախաքննությանը խոչընդոտեր չեղած ապացույցները կերծելով, և այդ ապացույցներն էլ ձեռք չեն բերվել, սա ավելի քան ոչ միայն քաղաքական որոշում, սա ծիծաղելի որոշում է, և ես ակնհայտ անօրինական դատական ակտ է, հուսով եմ կգա մի ժամանակ, որ նման ակտեր կայացնող դատավորները շատ արագ պատասխանատվության կենթարկվեն, որովհետև նման ձևով չի կարելի իրավաբանության հետ վարվել, կամ նման ձևով անձի ճակատագիրը առանց անհեթեթ, առանց որևէ հիմնավորման
ամզին կալանավորել, կալանքի ժամկետը երկարացնել, միջնորդությունները մերժել, առանց որևէ հիմնավորման։ Դուք բողոքարկելու եք այս որոշումը։ Պետք է բողոքարկենք իհարկե, սպառելու համար ներպետական դատական ակտաները, եվրոպական դատարան գնալու համար։ Հիմա ես պետք է գնամ մեկուսարան, որպեսզի այդ դիմումը լրացնենք հասադուլ հայտարարելու հետ կապված։ Դա ինչ է ենթադրում, պան Հարապետյան, իրեն պետք է հատուկ մեկուսարան տեղափոխեն։ Չէ, մեկուսարան չէ, իրեն պետք է առանձին խուս տրամադրեն։ Հիմա ինքը առանձնախցում չէ ածում։ Ինքը երկտեղանոց խուս է, այստեղ ինձ թվում է մարդու իրավունքի պաշտպանն էլ մենք պետք է ինչ-որ ձևով միջնորդեն, որպեսզի առանձին խուս տրամադրեն պարոն Եղնուկյանին, որպեսզի նա իր հացադուլը կարողանա իրականացնել։ Վաղվանից է սկսում։ Այո, վաղ առավոտվանից նա հացադուլ է հայտարել։ Տիկին Եղնուկյան, մենք ուղիղ եթերում ենք, ձեզ համար սա սպասելի որոշում էր, կամ դուստր է, ձեզ համար սա սպասելի որոշում էր։ Չի գիտեմ արդա, հա երևի, ես արդեն ինչ-որ սպասելիքներ չունեմ էլի, որ ինչ-որ արդար որոշում կատարվի։ Դուք առաջիկա օրերին մեկնելու եք Հայաստանից և փաստորեն այդ միջնորդությունը դեռևս դատարանու։ Չենք ստացել, պատասխան չենք ստացել, չգիտեմ, կտեսնեմ, կկարողանամ տեսնեմ ինչև գնալը թե չէ։ Եվ հայտնի արդեն, որ վաղվանից ձեր հայրը բողոքի ծայրահեղ միջոցի է դիմելու, հացադուլ է հայտարում, ինչպես եք այս քայլը գնահատում։ Իրա որոշումն է, եթե ինքը գտնում է, որ ինչ-որ բանով կարող է հասնել դրան, մենք կփորձենք ամեն ձևի դրսից աջակցել, բարձրաձայնել այս հարցը, որպեսզի ավելի ճնշումը լինի, չգիտեմ, ամեն ինչով կփորձենք սպորտանել, այսինքն սպորտ աջակցել։ Շնորհակալություն իմ զրուցակիցը Կարո Եղնուկյանի ավակ դուստրներ Էլմոն, նանը այսքան այս միացման, հիշեցնեմ, որ բառացիորեն օպեներ առաջ դատարանը մերժեց Կարո Եղնուկյանի միջնորդությունը, շուրջ 1 միլիոն դոլար գրավի դիմաց իրեն ազատ արձակել։ Դատարանի որոշումը նախ ձեզ համար կանխատեսելի էր, հա, սպասելի էր։ Իմ համար այո, բայց բազմաթիվ մարդկանց լրիվ հիասթափվել էին, որովհետև իրոք այս անգամ կարծում էին, որ դրական արդյունք ունենա։ Հիմքերը կային, այսինքն։ Լրիվ հիմքերը կային, բայց ինչպես որ ես ասել եմ արդեն քանի անգամ, ես արդեն վրեջ լուծում եմ, հետեաբար երբ որ վրեջ լուծում եմ, էլ տրամաբանորեն ոչ մի բան չի գործում, իսկ էսի այդ փաստն է։ Ձեր եղբայրը Վաղվանից բողոքի ծայրահեղ միջոցի է դիմելու, նա հացադուլ է հայտարում, ինչպես եք վերաբերվում նրա այս քայլին։ Գիտեք, ես հենց եմ մեկնաբանում, պարզա, որ անձամ չեմ խոսացել, բայց հիմանալով իմ եղբայրս, ինքը, որ ուժեղ անձնավորությունա և իրան ուզում են այդ անուժ դիրքի մեջ դնել, էսի մի ձևա, որ ինքը կարող է ինքը իր ձեռքը բերնի իր ճակատագիրը, ոչ թե ուրիշները թելադրեն իր ճակատագիրը, ոնց պիտի լինի։ Այսինքն ինքը փորձի ճնշում բանեցնել, հա, դա նկատի։ Այո, էս հա, է պարզ է, այդ ընդեղ նստած քիչ բան կարող անի, էսի իր համ բողոքի, համ ինքնարժեքի ակցիան է։ Շատ լավ, շնորհակալություն, մերսի։